uscire al chino. Basta un microfono, diciamo. Ma basta, non ti conosce. Poi Coming. Sempre mi sono titolo siamo, ma buono chance l'arte in corso del 5. Ora ci chiesa, mi ci vedo per Macalin. Dio Ming, te gandakin, te ora velcium Ming. Io credo che si può fare un mercato del 5. Սկզբից սկզնամ ասում եք, որ կեսի մի քիչ խառնաշփոթ հախուռն խաղ գնաց, որի արդյունքում այն որ բաց թողեցինք, հետո ստիպված փոփոխությունները բոլոր կատարել էինք, հնասասկի պատճառով դաշտը լքեց բազմասումը, ուզեցանք փրկեինք, բայց ինձ լավ չէ ստացվում վերջնամ ասում, բնականաբար մեծ ուժերով շիրակը պաշտպանում էր. Հասկանալով միավորների գինը։ Մի քիչ բարդ է հոգեբանական առումով արարքի պարտությունից հետո խելքի չեն գալիս։ Այսինքն չենք հասնում, ինքն կարճ այս խավերը իրար ինքան մոտ, որ հոգեբանական չենք հասնում ֆուտբոլիստներին դուրս բերենք այս իրավիճակից։ Հիմա ես խնդրեցի տղաներին, նաև շնորհակալություն հայտնեցի թե կատարած աշխատանքի համար, կատունեմ ամբողջ սեզոն, թե նվիրվածության համար մեծ հիասթափություն էր հանդերձանում մեծ։ Ես հասկանում եմ տղաներին, որովհետև հարազնության ընթացքում շատ-շատ գեղեցիկ խաղեր են խաղացել, արդյունավետ հաղթանակներ են տարել։ Շատ լավ հասկանում եմ իրենց հիասթափությունը, ուղղակի խնդրեցի տղաներին, որ այսօր մոռանան այդ երեք խաղի մեջ։ Ոչ մի բարձր ինչ-որ խոսալ իրենց վրա կամ բան չի եղել։ Հանդերձանում հասկանալով իրավիճակը, պետք է կարողանանք շուտ մոռանանք, ինչքան շուտ մոռանանք, թե հենց այս պահից, եթե մոռանանք, այդքան ավելի հեշտ կլինի։ Ֆերկնում եմ այս մոտ գրաֆիկը, խիտ գրաֆիկը, ֆունկցիոնալ վիճակից երբեք չեմ ողոքել, չեմ էլ ողոքի, որ մենք պատրաստ չենք երրորդ օրը խաղում, չէ։ Ինքներդ էլ տեսնում եք, թիմը մինչև 90-րդ րոպեն բարձր տեմպով կարողանում է խաղալ, բայց զուտ էս հոգեբանական առումով, չգիտեմ, երևի առաջի տարի մի անգամից չեմպիոնսում քիչ պետքա գլխից վեր ցատկենք, այնուհետև չստացվեց, բայց ֆուտբոլ է, ամեն ինչ էլ պատահում, մի անգամից շատ բարդ է, բայց շատ մոտ էինք այդ ամեն ինչին, պատրաստում ենք մյուս մրցաշրջանում արդեն էլ ավելի լավ հանդես գնանք, այս կրկնում է մրցաշրջան ավարտված չի, երեք հանդիպում ունենք, որոնք պետքա հաղթենք մրցանակային տեղ գրավելու համար, համ էլ արժանապատվորեն ելնելով մեր թիմի ֆուտբոլիստների ցուցադրած խաղից, մեր ուրույն վայելի տեղը գտնենք մրցաշարային հարուսակում։ Առաջին տեսում թիմը իրոք նախաձեռնության խաղաց, ի՞նչն է պատճառը, որ երկրորդ տեսում միանգամից խաղատվեց, ասել, որ հոգնածություն Շիրակն էլ հոգնածության այդ բանով խաղացել և արդարացում չի լինի։ Չէ, երկրորդ կեսի սկզբում ասում իհարկե օգնության մասին խոսք չի կարող գնալ, բնականաբար դաշտի կենտրոնից սկսեցին շիրակցները, այս ժամանակակից ֆուտբոլում, որ հիմա օրենքը փոխել են, որ միանգամից դու կարող ես առաջ գնալ, այսինքն ոչ թե առաջ փոխանցում, այլ հետ պաս, ու ինքը մի քիչ այդ սկզբում ասում հոգեբանորեն կարող է լավացիան մեջ մտցնի մրցակցում, երկրորդ կեսում իրենք սկսեցին, տեղափոխեցին գնդակը մեր կիսադաշտ, էլի կրկնում եմ, եղավ հախուռն դրվագներ, ու հենց էլ դրանից էլ գնաց գոլը, ես արդեն պատրաստում եմ փոփոխություն կատարել, երկու փոփոխություն միանգամից արեցինք, Վարմասյան ու Կրասիչը մտան, զգում եմ, որ Ալի Կովանյանը հոգնել էր, ու մի քիչ երևի ուշացա, հենց էլ գոտուց էլ գնաց փոխանցում դեպի եզր, եզրից փոխանցում ու գոլը բաց թողեցինք, Ալիկը մեծ աշխատանք կատարեց, ելնելով նրանից, որ շատ երկար ինքը խաղաժամանակ չէր ստացել, սկզբ վնասվածք է ստացել, ապակինվել էր, գիտեինք, որ պետք է փոխենք, ուղղակի մի քիչ երևի ուշացանք այդ պահին, բայց հոգնածության մասին խոսք չի կարող ունենալ, նամանալ երկրորդ կեսի սկզբնամասում։ Բայց Վալմերսոնը, որը միշտ ակտիվ խաղով է առաջ կենտրոնում, այսօր ինքը չէր ստանում։ Դե իրեն երկու հոգի հետապնդում են, այսինքն պահում են իրեն, մեկը հենց կոնկրետ իր հետ, մյուսը ստրախովկա էր անում, անընդհատ այդ մի քիչ բարդ է, բայց հետո այդ վնասվածքը ճիշտ ասած չգիտեմ, հիմա նույնիսկ առանց ստացածում շատ շուտ ուզում եմ
նա հանդերցան տեսնել, որտև ինքը հուզված էր, ես չգիտեմ ինչն է պատճառը, չհասկացա ինքը բացատրեց, չհասկացա ինչ էր, վնասված պատճառը դուրս եկավ, ամեն դեպքում էլի այդ ցույց է տալիս, որ մեր ֆուտբոլիստները ինչքան նվիրված, ինչքան մեծ էր ցանկությունը, երևի թե մենք էլ չէինք հասունացել չեմպիոնության համար, դրա միջով պետք է անցնենք, ուղղությունն է, որ կլինի դա, այս նույն տղաները այդ հաճույքը կհասկանան, կտեսնեն այդ հաճույքը։ Բարո, ոնց կնել այս սպորտաշրջանի շատ խաղարում, Ռումեն Օսիպյանը թիմի համար առաջատար եղել, թիմի տարի առաջ, բայց վերջին երեք խաղերում էլ նրան հատկապես խաղային խնդիրներ է նկատվում, դուք նկատում եք անձամբ, և եթե այո, ապա ինչն է պատճառը։ Ռումեն այն ֆուտբոլիստներից է, որ ինքը լիդեր համարում, իհարկե հասկանում եմ, որ հավաքականի թեկնածու է, ու այդ իր լիդերությունը ինքը շատ է ուզում, որ ինչ-որ դրվագներում մենակով հարսնեցի, այդ պատասխանատվությունը ինքը շատ լավ հասկանում, ուղղակի շատ ցանկություն էլ մեկ-մեկ իրան խանգարող, բայց ինքը ամեն ինչ անում է դրա համար, ու եթե հաշվի առնենք ամենաշատ խաղաժամանակ ինքն է ստացել, նաև այս ֆիթ գրաֆիկում ինքը մաքսիմում աշխատում է, երբեք չեն տես իրան հոգնած, բայց բաներ կա չի ստացվում, բարդ հասել, բայց իմ կարծիքով հենց հետա, որ ինքը ուզում է իր հետևից տանի թիմին, ու շատ դրվագներում ստացվում է, շատ ժամանակ, շատ խաղերում ստացվել է, ուղղակի ես վերջնամասում մենակ Ռումյանը չէ, մենք բոլորս ինչ-որ տեղ երևի թերացանք, չգիտեմ ինչ, էլի անալիզ կանենք, կհասկանանք, որպեսի չկրկնել, սխալվել, սխալ մարդ չկա, որ չսխալվի, կարևորը մենք մեր սխալները չկրկնենք։